Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ջրու հերթական թողարկումն է բարևցի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ Ազգային ժողովը կկազմակերպեն Անահիտը նվիրված քիթաժողով Երևանի մեջ։ Երևանի մեջ կգայանա Արևմտյան Հայաստանի Տնտեսության Խավար 2024 առաջնությունը։ Հաղորդակցության բացակայությունը քարտեզներ չավախքին հայերի զբաղվածության խնդիրը։ 90-ականները մինչև 2023 թվականը հայկական կողմը ընկա 1000-ան ներգորած։ Մակին հատուկ ներկայացում միջազգային հանրությանը կհորդորելու է դեղահանված արցախցիներու խնդրանքը։ Արցախի մեջ այդ ցուցումներու համար պատասխանատվություն է գրել Ադրբեջանի մաֆիոզ դինաստիան։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանը։ 16 սեպտեմբեր Երևան Դաբլշի հյուրանոցին մեջ տեղի ունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Ազգային ժողովի գազմագերված քիթաժողովը Անահիտ Մայրամանյան զգաստության Փարերար Ամենյան մարդոց բնության խորակիրով։ Քիթաժողովի ընթացքը քննարկվելու են Արևմտյան Հայաստանի հետ կապված տարբեր թեմաներ եւ հարցեր, որոնք կարեւոր են հայ ազգին համար։ Գրավիրենք բոլոր ցանգցողներու մասնակցի լաս միջոցառմանը նախապես ամրագրելով ծեր դեղը։ Քիթաժողովի մասնակցելու համար հրաշալի հեռացանել հետեւյալ հեռախոսահամարով 3774947996 կամ կապ հաստատել էլեկտրոնային փոստով։ Միջոցառումը ներկայացան Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ Արմինակ Աբրահամյան, նախագահ Լիդիա Մարկոսյան, կառավարության փոխվարչապետ Արման Հակոբյան եւ ազգային ժողովի նախագահ Նելի Հարությունյան։ Քիթաժողովը կմեկնարկի ժամը 12:00-ին եւ կդեվի մինչեւ 19:00-ին։ 2024 թվական 13-ին 15 սեպտեմբեր Երևանի մեջ կանցկացվի Արևմտյան Հայաստանի Նետաձգության Խավատ առաջնության երկրորդ մարզագամիջոցառումը։ Սիրով գրավիրենք նետաձգության բոլոր մարզական ակումբներում մասնակցելու ասկարևորագույն սպորտային միջոցառումին։ Մրցաշարը նպատակ ունի սարկստի նետաձգության մարզաձևը Հայաստանի մեջ եւ նպաստել մարզիկներու մասնագիտական զարգացմանը։ Միջոցառումը կանցկացվի մայրաքաղաք Երևանի մեջ, որտեղ մասնակցելու են բազմաթիվ թիմեր եւ մարզիկներ տարբեր երկրներեն։ Կազմակերպիչ նախագահ Արման Գրիգորյան ի պաշտոնական հրավերով ընդգծած աս միջոցառումին կարևորությունը եւ գոչերած բոլոր ակումներուն ակտիվորեն մասնակցել խավաթին համար բայկարին։ Միջոցառումին ծրագրի մեջ ներառված են տարբեր դարիքային եւ որակական խումբերու մրցումներ, ինչ հնարավորություն կտա բոլոր մակարդակներու մարզիկներին ցուցադրել իրենց հմտությունները։ Մրցաշարը կխոստանա լաշարժուն եւ հետաքրքիր հագեցած բազմապեսի սպորտային միջոցառումներով եւ ընկերական մթնոլորտով։ Սամցխեջ ավախքի մեջ զբաղվածության կշարունակի մնալ լուրջ խնդիր։ Աշխատունակ տղամարդոց մեծ մասը ստիպված է մեկնել արտերկիր աշխատանք փնտրելու։ Տեղական ԶԼՄ-ներն ու հասարակական կազմակերպությունները կնշեն, որ աշխատաշուգային մեջ հմտությունները չեն համընկնեն պահանջներուն, իսկ արդիքրթական ծրագիրներու բացակայությունը կխորացնի այս խնդիրը։ Փորձագետները կշեշտեն, որ զբաղվածության խնդիրը լուծելու համար կարևոր է գաղափ հաստատել տարբեր շահագրգիռ կողմերու միջև։ Առաջարկի եւ պահանջարկը չեն համընկներ, քանի որ հաղորդակցություն չկա։ Իշխանությունները չեն հետաքրքրվել տեղական կազմակերպություններու հետ համագործակցությամբ, իչը դժվարացնի մասնագետներուն պատրաստումը եւ խնդրին լուծումը։ Բոլոր կառույցները պետք է աշխատեն հաղորդակցություն ստեղծելու ուղղությամբ։ Արևելյան Հայաստանի մեջ Կարմիր Խաչի միջազգային գազմագերպության պատվիրակության հաղորդակցման ծրագիրներու ղեկավար Զարա Ամատունի խոսքով 1990-ականներուն եւ 2020-2023 թվականներ ռազմական գործողություններին յետք հայկական կողմեն անհետ կորած կհամարվի շուրջ 1000 մարդ։ Կարմիր Խաչի միջազգային գազմագերպության տվյալներով 90-ականներ անհետ կորած մոտ 700 մարդ, իսկ 2020-2023 թվականներ ռազմական գործողություններին յետք մոտ 300։ Ասնտանիքները դիմազեն Կարմիր Խաչի միջազգային գազմագերպության հարազատներին գտնելուն համար Ամատոնին ընդգծեց, որ Կարմիր Խաչի միջազգային գազմագերպությունը չի մասնակցել ադրբեջանական կողմի հետ փառակցություններուն, սակայն մշտապես շահառության կենտրոնը կպահի հարցը։ Կարմիր Խաչի միջազգային գազմագերպությունը դեսակցիա միայն անձերուն, որոնց անազատության փաստը հաստատված է Փակվի կողմեն, Փակուն պաշտոնապես հաստատած է 23 հայերու Քերևարումին փաստը, որոնց մեն 17 հայտնված են հոն 2023 թվական սեպտեմբերյան ագրեսիային յետք։ Ժշմարտության, արդարության, հատվության եւ չկրկնվելու երաշխիքներու խթանման հարցերով մակ հադուկ զեգուցող Ֆաբիան Սալվիոլի ներկայացած էր զեգույցը 2023 թվական 16-24 նոյեմբեր Արևելյան Հայաստան գադարած այցին վերաբերյալ։ Զեգուցի մեջ նշված է, որ այն վարչակազմերը, որոնք առավարված են Արևելյան Հայաստանը 1991 թվական խորհրդային իշխանությունների անկախանալենի վեր, ընդունած են շարք միջոցառումներ ուղղված խորհրդային իշխանության ատեն, ավտոկրատ կառավարություններու կողմեն եւ Արցախյան հակամարտությունների ընթացքը կադրված մարդու իրավունքներու խախտումների ու ժառանգության չեզոքացման համար։
Թեև նման միջոցներն առաջացան եղել անցումային արդարադատության գործընթացը կամ պաշտոնապես չեն դիտարկված որպես նման օրակարգին մաս, հատկես շատ են ուղղված են եղել ամբիսի խախտումներով բացահայտմանը, որոնց մեդուժած են հայ զինվորները կամ հագամարտության զոհերը։ Այնուամենայնիվ քրեական արդարադատության փոխադուցման և մարդիրամուկների նախկին խախտումների հիշատակման ոլորտներում մեջ ճշմարտության որոման մեխանիզմներու և ադոնց ստեղծման ուղղությամբ առաջընթացը եղած է անհետևողական։ Հոդվածին շարունակությունը կնակարդարվեց նաև ՄԵԹԻՎԻ ԻՆԳԱՅՔԸ։ Ես Եվրոպայան խորհրդի խորհրդանական վեհաժողովին անդամները մեկն է, որ ունարկելված է մուտք փակում։ Այսօր մասից հոսթանցերու մեջ գրած է Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովի պատգամավոր Փոլ Քավան։ Ես չէի ցանկանալ, որ Ալգեր Բլլարա թաժան բռնաբեդությունը, որը փարակլուխն ընտանեկան մաֆիային Թինաստյան է, համապատասխանդու է Արցախի մեջ էթնիկ զդումներու և սեփական քաղաքացիներու նկատմամբ ճնշումներու համար, գրած է Եվրոպատգամավորը։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայանը հավատրեմնալով իր առաքելությանը և նվիրված լալով հեռուստատողին կշարունակեր անխափ անաշխատանքը նորարական մոտեցումներով։ Մեկ չենք զբաղվել ինքնակով ազդով, այլ կներգացում կարևոր լուրեր Արևմտյան Հայաստանի պատմության ներկայ և ապագայի մասին, նահատառնալով նաև հայ ազգին հուզող հիմնախնդիրներուն։ Արևմտյան Հայաստանի հեռուստակայան արձանագրած էր կարևորագույն ձեռքբերումները մեկը թողարկելով Վեստինամին Աշաբադատ հերթը, որն ուղղված է մեր պատմության մշակույթի և ինքնության պահպանմանը և հանրահերճակմանը։ Հեռուստականը թափանցիկորեն կներկայացնի Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի և մյուս պետական կառույցների գործունեությունը, թարսնելով այն հասանելի և հասկանալի։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությունը մեզ հնարավորություն կտա նոր բարձունքներ նվաճել մեր ուժը միասնականության մեջ և համատեղ չանկերով մենք կարողանանք ստեղծել համախմբված և բարգավաճող հայրենիք։ Մենք ուժեղ ենք միասին։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։